Vai! Non ce l'avete a me scolo te lei che... E lì che mazzo è sì. Ah! Io pensavo sì. Sì, dopo a ti znam, gdje si niče vrlo što. Angist, žao mora kći ne pogodzi. Սաղաթելը որ Սաղաթելնա, ազգի պատիվը բարձր պայմանից փողատալի։ Իսկ որ արազատ ախմերս էս ամեն ինչ խլել ես։ Ես ու չեմ տա, որ դու մեր ամբողջ ունեցվածքը կազինոներում խամում տաս։ Կեղտո տաղվես դու ամեն գրպանի ցալքում փող ունես, չէ՞։ Խելո բաց, ամասուն։ Զարուհու կամպոտը տրակվեց։ Դու չլիներ գրակելու էր։